Զինանոց 2021 համալի իր կանխարգելիչ միջոցառումը շարունակվում է այս շրջանակներում ոստիկանության Մալաթիայի եւ Քանաքեր Զեյթունի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ հիշալ ստորաբաժանումներում արձանագրվել են Կալաշնիկովի ինքնաձիգների կամավոր հանձնման դեպքեր։ Ինքնաձիգները կամավոր հանձնած անձինք ոստիկանություն են բերել նաեւ փամփուշտներ։ Կալաշնիկովը Մալաթիայի բաժին վերած տղամարդը կամավոր հանձնել է նաեւ պայթուցիչով F1 տիպի նռնակ։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Արարատի և Արտաշատի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը։ Մասնավորապես մի տղամարդ զանգահարել է Արարատի բաժինու հայտնել, որ Վեդիկ քաղաքի ջրատարի մոտ Կալաշնիկովի ինքնաձիգ պայթուցիչներով նռնակներ ու տարբեր տրամաչափի փամփուշտներ է թողել։ Արտաշատի բաժին եկած երիտասարդն էլ հետը բերել էր գործարանային համարը ջնջված Կալաշնիկովի ինքնաձիգ ու փամփուշտներ։ Բալահովիտ գյուղում բնակվող մի տղամարդ էլ ջրվեժից զորախպյուր տանող ճանապարհին զենգզինամթերք էր գտել ու զանգահարել ոստիկանություն։ Գոտայքի բաժնի ծառայողները քաղաքացու նշած վայրում հայտնաբերեցին գործարանային համարով ինքնաձիգ, փամփշտատուփեր ու փամփուշտներ։ Թալինի բաժնի Պարեկապահակետային ծառայության ջոկի ոստիկանների եւ վետերանների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Աշնակ գյուղի մի բնակիչ բաժնում կամավոր հանձնել է Կալաշնիկովի ինքնաձիգ, որն ըստ նրա պատկանել է հանգուցյալ հորը։ Արդյունավետ էր նաեւ ոստիկանության Արմավիրի եւ Բաղրամյանի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը։ Արմավիրի մարզում բնակվող երկու տղամարդ հիշալ ստորաբաժանումներում կամավոր հանձնել են ատրճանակներ ու զինամթերք։ Տոստիպի հրացանն ու ինքնաշեն ատրճանակը ոստիկանության Կապանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ կամավոր հանձնել են Կապան համայնքի երկու բնակիչ։ Ճամբարակի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում էլ ճամբարակում բնակվող մի տղամարդ կամավոր հանձնել է ինքնաշեն կրակող սարք ու զինամթերք։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենք զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։